Այսօր իրավիճակը փոխվում է։ Մենք ունենք ժողովրդի կամքով ընտրված իշխանություն եւ կա հնարավորություն կազմակերպելու ազգային անվտանգության ծառայություն անվանք օտարին ծառայող այդ համակարգը, վերջապես մաքրելու, զտելու այն եւ դրա փոխարեն ստեղծելու ազգային անվտանգության ազգային մարմինների համակարգ։ Սա շատ-շատ կարևոր հարց է, այսօր Հայաստանում թերևս ամենակարևոր հարցն է, որ պետք է լուծվի։ Առանց սրա ոչ մի բան տեղի չի շարժվի։ Ինչպես տեսանք, վերջին շրջանում ենք երկար ժամանակ ասում էինք, որ դավադրությունը հասունանում, ասում էինք, որ ռևանշ են պատրաստվում իրականացնել, որ կարող են քրդժություններ փորձել կազմակերպել, որ կարող են պետությունը կործանելու, Արցախը անջատելու, մեր ինքնիշխանությունը օտարի զիջելու ուղղությամբ համակարգված քայլեր կատարել, կարծես թե անուշադրության էր մատնվում, բայց տեղի ունեցան իրադարձություններ, որոնք ապացուցեցին դա, եւ հիմա էլ մենք այդ իրադարձությունների ընթացքի մեջ ենք, թե մասամբ կանխվել է, ես նկատի ունեմ եւ Վանեցյանի անձով երևակված դավադրական պլանը, անշուշտ միայն Վանեցյանը չէր դրա մեջ, եւ Վիտալի Բալասանյանների տարաբնույթ այդ հինգերորդ շարասան այլ ներկայացուցիչների, այլ տարաբնույթ ներկայացուցիչների այդ գրոհային ձեռնարկումները մեր պետության, մեր ազգի, մեր պետական ինստիտուտների նկատմամբ, այդ Արցախի կերծ անկախության իրենց մոտեցումով, Արցախը առանձին պետություն է եւ Հայաստանը պիտի չխառնվի դրա նրագործերին իրենց այդ հակահայք մոտեցումով եւ իրենց կոնկրետ գործունեության, որը ամբողջությամբ համակարգել է, համակարգում է ԱԱՁ կոչվող կառույցը եւ կյանքի է կոչում ԱԱՁ կոչվող կառույցը։ Այդ կառույցը պատկերավոր ասած Վանեցյանաբուծարան է։ Հնարավոր չէ այն պահպանելու, այն որպես ամբողջություն պահպանելու եւ չմաքրելու, չզտելու պարագայում, այնպես անել, որ նա ծառայի մեր ազգային շահերին։ Դա բացառված է։ Եղել է քաղցկեղ մեր ազգային օրգանիզմի վրա եւ կմնա քաղցկեղ։ Ուի վերջո կգործանի մեր պետականությունը։ Մեզ անհրաժեշտ է օր առ առ ձեռնարկել արմատական քայլեր այն կազմակերպելու եւ զտելու եւ դրա փոխարեն ազգային անկախության իրապես հայկական համակարգ ստեղծելու ուղղությամբ։